Lust, Mayr, Yev Axchik, Xohanots. Այսօր մենք պատրաստելու ենք չինական ավոր կլինի։ Եկեք soy sauce, ginger, սրտոր, կրախմալ, աղ, պիպար, ձեթայուղ, ինչպես նաև ջրի շականակ բանջարեղեններից 3 միջին չափսի պամիդոր, 2 միջին չափսի գազար, փոքր ծաղկակաղամբ, նույն չափսի բրոկոլի, ինչպես նաև քարաուզ, 3 ջուղ քարաուզ, մանր կտրտած։ Ինչպես նաև կպահանջվի, ես այստեղ ունեմ մեկից մի քիչ ավել, եթե այստեղ փաունդով է, դո Հայաստանում կլինի 2.5 կիլոյից մի քիչ ավել տավարի միս։ Սկսում ենք տավարի միսից։ Տավարի միսը կլվանամ, երբ կտրտեմ շատ բարակ։ Տեսնում ենք ինչ բարակությամբ։ Ցանկալի երկար եւ մոտավորապես 5 սանտիմետր հաստությամբ։ Եթե կիսա սառը վիճակում կտրեք, դա ավելի հեշտ կլինի, որպեսի բարակատրե։ Կախված է նաև դանակի սրությունից։ Եթե դանակը լավ սուր է, ապա ոչ մի դժվարություն իրենը չի ներկայացնում։ Մեր միսը պատրաստ է, կտրտած միսը, հիմա ես կավելացնեմ աղ, մի քիչ սև պիպար, մի քիչ ջինջեր, ջինջերը ձորկա եմ արել, մի քիչ սրտոր, մոտավորապես ամեն մեկից մի թեյ գտալ։ Իլի ջան, ինձ փոխանցես մի թեյ գտալ շաքար։ Այո։ Շնորհակալ եմ։ Մի թեյ գտալ, դրա կեսը բարես։ Երեկա։ Այս ամբողջը ես մի լավ խառնեմ իրար։ Մենք ես ամանի մեջ, Լիլի ջան, հիմա սոյը բացեց, սրան ավելացնում ենք սոյ սոս, ուշադրություն դարձրեք, մոտավորապես ինչքան, չէ, լիքը ասենց, լիքը բուր, այսքան, հերիքը, նորից մի լավ տրորում ենք, մի քիչ էլ, հերիքը, հիմա մեզ հարկավոր կլինի ձետ, Լիլի ջան, մի քիչ ձետ ավելացրում, բավականա, նորից տրորում ենք, այսպես լավ տրորելուց հետո թողնում ենք, որ հանգստանա, հիմա թողնում ենք միսը, անցնում ենք բանջարեղ համար հարկավոր է խորը թավա և հարկավոր է, որ տաքացնել և շատ տաք լինի, որպեսի ստուգել իչքան տաքա, այսպես որ ջուրը վերցնեք մի քիչ մեջը անենք և որ տշտժած դա նշանակում է ձեթայուղի համար արդեն պատրաստ արդամը, կդնեք 3-4 կթալ ձեթայուղ, և կթողեք մի քիչ տաքանա, նմանապես կավելացնեք մի կես ճաշի կթալ թեյ կթալ ջինջեր, և սրտոր, այս պահում հարկավորը առակ խառնել, որպեսզի չվարվի,
Sarı cür. Nolit sarı renk.
միքիչ է ջուր ավելացնել։ Մոտավորապես 200 ml-ից մի քիչ ավելի, երևի 250 ml ջուր։ Այսքանին պետք եկավ։ Կավելացնեմ նաև շատ քիչ ավ։ Դե ինչքան է չլինի մսի համար, է։ Ստուգենք, տեսնենք։ Դեռ պատրաստ չի։ Մի քանի վայրկյան է եւ պատրաստ։ Թաման պատրաստ է, շատ տաք է։ Նորից 3-4 ճաշի գտալ ձեթ, արագ-արագ լցնում ենք ջինջերը։ Տեսնում եք, մոտավորապես կես թեյ գտալ։ Նույն քանակությամբ նաև սխտոր։ Ուհաց լավ արագ խառնենք։ Հանկարծ ավելացնենք միսը։ Միսը ավելացնելուց հետո արագ-արագ առանձնացնում ենք։ Շատ արագ է եսում միսը, քանի որ մենք շատ բարակ ենք կտրտենք և երևի մի 10-15 րոպե մարինե եղավ, սոյսոսն է իրեն լավ փափկացնում է, հիմա շատ հեղուկ ինքը դուրս կգա, օքելուս։ Ուլի ջան, կափարիշը փոխանցես ինձ։ Չինացիք ընդհանրապես չեն սիրում, որ միսը եկելուց ծածկում են, բայց որպեսի լավ եփում, ես սովորաբար ծածկում եմ։ Դա ավելի համեղ է դարձնում, միսը եկ չի խանգարում, արդեն ինչքան հեղուկ է դուրս տվել, ես նորից ստուգում եմ, եթե պետք է ինչ-որ շերտեր մսի շուղ եմ տալիս, որ ավելի լավ եփի։ Ավելի լավ ասենք խառնեմ, հա։ Արդեն գույնը փոխվում է, տեսնի։ Ահա, նորից ծածկեմ։ Այսպես կեփի մոտավորապես 3-4 րոպե, հետո նորից կավելացնեմ կրախմալա ջուրը, սոյ սոսի հետ խառնած, վերջում կավելացնեմ սերվիկար և միսն էլ արդեն պատրաստ կլինի։ Կան մարդիկ, որ սիրում են, որ միսն ու բանջարեղենը խառնած են լինում։ Կան մարդ, որ սիրում է առանձին-առանձին օգտագործել։ Միսը պատրաստ լինելուց հետո կպատրաստեմ շոգեհարած բրինձ և դրանից հետո կցանկանան ձեզ բարեկենք տեսնենք։ Օհ, այդ ինչ լավ հոտեր են գալիս։ Շատ աֆորժալի տեսք ունի և հոտն էլ շատ լավն է, նորից կսպասենք, նորից կծածկեմ, կեփվի շատ լավ, ինքն իրեն կտապակվի, այնքան ժամանակ կեփեմ, մինչև ամբողջ հեղուկը քաշվեց, հիմա կսկսի տապակվել, որպեսզի շատ լավ տապակվի, ես նորից կծածկեմ, դուք ուսները տեսեք, նայած մսի, նայած քանակության ասենք ձեթի, մեկ տեղում է 5-6 րոպե ամբողջությամբ պատրաստ լինելը, մեկ տեղում է 7-8 րոպե, ամեն ինչ նշանակություն ունի։ Դուք նայեք ընդհանուր տեսքին, երբ որ լավ տապակվի, արդեն միսը պատրաստ կլինի։ Դրա համար ես նորից ցույց տամ, ինչպես է կարմրել արդեն մի կողմը, հիմա կթողնենք, որ մյուս կողմն էլ կարմրի, ինչը պատրաստ կլինի։ Դրա համար մսի բարակությունը շատ մեծ նշանակություն ունի, նախ ուշ բարակությամբ, եթե ուշ բարակի կտրում, իհարկե եփման պրոցեսը ավելի կարճ է տևում, եթե մի քիչ ավելի հաստոտ է, պարզ է, որ ավելի երկար կտևի։ Մեր միսը շատ լավ տապակվել է, վերջում նորից ավելացնում ենք կրախմալա սոյա ջուրը, ես թողնում ենք մոտավորապես 1 րոպե։ Տեսնեք, անմիջապես ինքը թանձրանում է,
նորից կծածկեմ։ Մոտավորապես 30-40 վայրկյան կավելացնեմ բիբարը։ Մեր 30-40 վայրկյանը արդեն անցավ։ Մենում է ավելացնել սև բիբար, մի հատ կարնել և անջատել։ Ինչու եմ սև բիբարը միշտ վերջում ավելացնում և չեմ եփում հետը, որովհետև եթե սև պղպեղը եփվեց ճաշի հետ, վերջում դառը համ է տալիս։ Հետևեք մեզ մեր YouTube channel-ով Lily's Everyday, Mayr, Yev Axchik, Xohanots-Chinese.